Սնկային թունավորումների տեսակետից ամենաանապահով մարզն ենք։ Հայտարությունն անում է հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոն ՊՕԱԿ-ի Լոռու մարզային մասնաճյուղի տնօրենը։ Մեր համաճարակաբանական հետազոտությունները ցույց են տվել, որ սնկային թունավորումներ ավելի հաճախ պատահում է Լոռու մարզում և հունիս-հուլիս ամիսների մինչև օգոստոս ակտիվանում են դեպքերը։ Մեզ մոտ արդեն իսկ եղել են դեպքեր, 6 դեպք 10 տուժածով, մի դեպքում մի ընտանիքից 4 և երեխաներն էին կերել և մեծերը։ Այս տարի դեպքերի դինամիկան աճել է, դեպքերն ավելացել են արդեն իսկ նախորդ ամիսների կտրվածքով։ 2015 թվականին գրանցվել է սնկային թունավորման 15 դեպք 26 տուժածներով, 2016-ին 15 դեպք 23 տուժածով, 17-ին 6 դեպք 12 տուժածով։ Ահա զանգը եղավ և ես մարզպետի մոտ առողջապահության բաժնի վարիչի հետ միասին խոսեցինք սնկային թունավորումների վերաբերյալ և մարզպետը առաջարկեց, որպիսի ուղարկեմ գրություն և մեր առաջարկները ներկայացնենք ոչ միայն իրեն, ինքը հրահանգ տա, իր առաջարկությունները տա համապատասխան կառույցներին, որպիսի կանոնակարգենք սնկի առևտուրը և սնկի օգտագործումը։ Կենտրոնի կողմից օգնության միջնորդությունն այն մասին է, որ արգելվեն պատահական վայրերում թարմ սնկի վաճառքը, այն կազմակերպել միայն շուկայում հատկացված վայրում և միայն անասնաբուժասանի տարական հսկողությունից հետո։ Եվ բացի դրանից արգելվի փողոցում սնկի վաճառքը։ Միաժամանակ գյուղապետերի միջոցով բնակչությանը իրազեկեն, որ պատահական վայրերից իրենց իսկ ագահացունքը չուտեն։ Ես ինքսել եմ տեսնում, սնկավաճառներին ճանաչում եմ, որ դորում եմ չվաճառեն, բայց դա կանոնակարգված պետք է լինի, համապատասխան կառույցների կողմից պետք է լինի, պատահականներ չեն կարող նրանց արգելել։ Անժելա Հովանիսյանը նշում են նաև լինում են դեպքեր, երբ մարդիկ պնդում են, որ հավաքել են իրենց գիտեցած նախկինում ևս օգտագործած սունկը, սակայն ինչ-ինչ պատճառներով նմանատիպ սունկը օգտագործելիս այս անգամ արդեն թունավորվել են։ Այդուհանդերձ ևս մեկ անգամ հորդորում եմ։ Հորդորում եմ մեր բնակչությանը, որպեսզի պատահական վայրերից չգնեն և իրենք չհավաքեն պատահական վայրերից սունկ և առանց ստուգման չօգտագործեն սունկ։ Սունկը գնեն միայն այն խանութներից, այն վայրերից, որտեղ ունեն համապատասխան փաստաթուղթ սնկի պիտանելության վերաբերում։ Նշենք, որ սնկերը բաժանվում են երկու խմբի՝ ուտելի և ոչ ուտելի կամ թունավոր սնկեր։ Իրենց հերթին ուտելի սնկերը բաժանվում են պայմանական և ոչ պայմանական ուտելի սնկերի։ Ոչ պայմանական ուտելի սնկերն էլ օգտագործում են սննդում առանց նախնական մշակման, իսկ պայմանական ուտելի սնկերը պատրաստումից առաջ պետք է ենթարկվել հավելյալ մշակման, ասենք երկարատև պահել ջրի տակ, եփել ու անպայման թափել եփուկը, հիշեցնում են մասնագետները։ Սնկերից թունավորումն էլ սննդային թունավորում է, որն էլ առաջանում է թունավոր ու պայմանական թունավոր սնկեր օգտագործելու ժամանակ։ Հիշեցնենք նաև, որ սնկերից թունավորումների ժամանակ գաղտնի շրջանի տևողությունը կախված է թունավոր սնկի տեսակից, այն կարող է տևալ 1-ից 20 ժամ, որից հետո ի հայտ են գալիս նախնական ախտանիշները՝ սրտխառնոց, փսխում, գլխապտույտ, ցավ, որովայնի շրջանում աղեստամոքսային համակարգի ախտահարում։ Դրանից հետո կարող են ախտահարվել նյարդային, սրտանոթային համակարգերը, լյարդ, երիկամները և այլն։ Ուստի ճիշտ ժամանակին բժշկական օգնություն չկազմակերպելու դեպքում սնկերից թունավորումը կարող է ծանր հետևանքներ ունենալ։ Իսկ առհասարակ բոլոր դեպքերից խուսափելու համար պետք է հետևել մասնագետների խորհուրդներին, գլխավորապես ուտելուց առաջ։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։